ամբողջ Հայաստանով հնչում է Գյումրվա տրնգին, տոնում են պարոն Նոքսիգալը, անցավ 100 տարի, ոչինչ չփոխվեց մեր հասարակության մեջ։ Բայց պետք է ասել, որ հիմա մեզ հետ ավելի ազնիվ են։ 100 տարի առաջ գոնե խաբում էին, ասում էին դուք մեր դաշնակիցն եք, Հայաստանին կոչում էին փոքրիկ Անտանտայի խիզախ դաշնակիցը, խոստանում էին օգնել, զենք են ուղարկում եւ այլն։ Հիմա շատ ավելի ազնիվ են։ Ուրեմն մեզ նախ բռնվեց այս խմբի սուտը, տեսեք թե ինչ մանիպուլյացիաներ են արդեն հասել են դրան, էլի որ արդեն թարգմանության մեջ բառերը փոխում են։ Այդ օրի խղճուկ եք էլի դուք, որ դուք պետք է էլի մանիպուլացնեք գոնե թարգմանությունը, այնտեղ խոսվում է էքսպորտների մասին, եւ դա բռնեց պարոն Կարապետյանի թիմը շատ լավ արեց, այնտեղ խոսվում է էքսպորտների մասին, այսինքն այն փողը, որը տրվել է կոնտրակտներով ամերիկացիներին, դուք ներկայացնում եք որպես ներդրում հայերի համար։ Շատ լավ է, փորձեցիք շուստրություն անել, չստացվեց։ Հիմա պետք է հասկանալ, որ Հայաստան եկել է ոչ թե միայն պարոն Վենսը, այլ Հայաստան եկել է Իսրայելը, Ադրբեջանը, Թուրքիան, Անգլիան եւ Ամերիկան, այդ 5 պետությունների դաշինքը, եւ եկել են միայն մի նպատակով, որքան հնարավոր է շուտ մինչև վերջ հասցնել Հայաստանի կապիտուլյացիան, ստորագրել բոլոր փաստաթղթերը, ամեն ձևով օգնել այս մարդուն, որ նա նորից ընտրվի, եւ Հայաստանը ենթարկել Ադրբեջանին, Թուրքիային։ Դրա մասին բացեիբաց գրում է Մաթյու Բրայզան, նախկին Միացյալ Նահանգների դեսպանը Կովկասում, Պոլ Գոբլը եւ ուրիշ մեկնաբանները Վաշինգտոնից, Միացյալ Նահանգներից։ Մաթյու Բրայզան ի դեպ 4 անգամ մի քանի օր առաջ իր ինտերվյուում օգտագործեց կորիդոր միջանցք բառը, այսինքն դուք եթե ուզում եք ձեզ խաբեք, դուք մեզ մի խաբեք, ոչ էլ դուք ամերիկացիներին, թուրքերին կարաք խաբեք։ 4 անգամ ասեց կորիդոր, ասեց մեր նպատակն է որքան հնարավոր է օգնել այս մարդուն, որ նա վերընտրվի, օգնել Ալիևին, որ սա վերընտրվի, փոխի Հայաստանի սահմանադրությունը, ստորագրի այս բոլոր պայմանագրերը, մեծ փողեր կան Հայաստան, Եվրոպայից Միացյալ Նահանգներից, որը հայերի ջեբը չի ընկնելու, դա ընկնելու է մեր օլիգարխների, այս ռեժիմի մոտիկների, այդ մերձավորների գրպանները, ոչ թե մեր ժողովրդի գրպանները, այն էլ սա կոնտրակտներ են ամերիկացիների հետ, սա ներդրում չի։ Նա ասում է, որքան հնարավոր է շուտ դա պետք է անել, որ ընդդիմությունը չկարողանա կանգնեցնել այս process-ը։ Պոլ Գոբլն է գրում, Մաթյու Բրայզան է գրում, մեր նպատակն է սահմանափակել Ռուսաստանի ազդեցությունը, մեկուսացնել Ռուսաստանը եւ Իրանը եւ օգնել Ադրբեջանին։ Եվ տեսեք, որ Ադրբեջանի վերաբերյալ օգտագործվում է ստրատեգիական դաշնակից, ստրատեգիական գործընկեր բառը, ստրատեգիական։ Հայաստանի դեպքում ոչ մի այդպիսի բառ չի օգտագործվում։ Որևէ ռեալ շահերի մասին խոսք չի գնում Հայաստանում, որևէ երաշխիքների մասին խոսք չի գնում, ուղղակի կոնտրակտներ են բերելու, որ մենք մեր ատոմակայանը փակենք։ Իսկ Ադրբեջանը ստրատեգիական գործընկեր է եւ տեսեք թե ինչ են գրում Ամերիկայի մեկնաբանները։ Այսինքն նորից պետք է հասկանալ, որ երևի դե մի 10 անգամ զանգեր եղել են Երևանի Վաշինգտոնի միջև, այս մարդկանց միջև, խնդրել աղաչել են, որ անպայման մեզ կաջակցեք, ասեք, որ մեզ օգնեն մենք ընտրվենք։ Դե նա դա արեց, երևի ոչ Հայաստանի տեղը գիտեր, ոչ էլ այս մարդկանց անունը գիտեր, մինչև Հայաստան գալը։ Պարզ է, որ խնդրել աղաչել են, որ դա ասի, որ սա ընտրվի։ Եթե ասում եմ Ջեֆրի Էփշտեյնը Հայաստանում պետք է ընտրվեր, որ հանձներ Մեղրին, հանձներ Ղարաբաղը եւ Թուրքիան, Իսրայելը, Ադրբեջանը իրենց ուզածը անեին, մեր ռեգիոնում Հայաստանը ենթարկեին իրանց։ Նրանք Ջեֆրի Էփշտեյնին էլ կասեին, որ նա լավ տղա է եւ ուղղակի այստեղ մի քիչ լեւի է գնացել, դե տղամարդ է, բոլորս արել ենք, նրանք այդպես կասեին երևի։ Մի մոռացեք, որ ժամանակին նրանք ֆաշիստին բերեցին իշխանության Չիլիում, Սալվադոր Ալիենդեին, որը 3000 մարդ տանջամահարեց, 30000 մարդ տանջանքների խոշտանգումների ենթարկեց եւ ուղաթիռներից գցում էր մարմինները օվկիանոսի մեջ։ Եվ այդ մարդը եղել էր Միացյալ Նահանգների կողմից բերած իրենց դաշնակիցը։ Էլ չասեմ տարբեր ուրիշ երկրներում, օրինակ մեր հարևանների երկրներում ում են բերել իշխանության ժամանակին։ Այսինքն սա պետք է հասկանանք նորից, որ սա ոչ փող է, ոչ ներդրում է, սա ուղղակի կոնտրակտներ են ամերիկացիների համար։ Հայաստանը որևէ ստրատեգիական նշանակություն չունի, բոլորը դա ասում են։ Նրանց նպատակն է Ադրբեջանը եւ Թուրքիան դարձնել հզոր ուժ, Իսրայելը իրանց մեջքին կանգնած Իրանի դեմ, մենք պետք է իրանց ենթարկվենք, Ռուսաստանը եւ Իրանը պետք է դուրս գան ռեգիոնից։ Շատ պարզ ամերիկացիներն դրա մասին ասում են։